Վարչապետ Փաշինյանը երեք պատասխանել է հայ հեղափոխական դաշտակցությանը, որի հայաստանի կառույցը պահանջել ռիշանությունից խորհթարանի հատուկ nist հավիրել եւ կորոնավիրուսի դեմ պայքարի լուծումներ գտնել։ Այնպես էի տպավորություն կա, որ հայաստանում ոչ միայն առողջապահական կորոնավիրուս է տարածվում, այլև քաղաքական կորոնավիրուս է տարածվում, որը՝ի տարբերություն առողջապահական կորոնավիրուսի Իմ կարծիքով կբերի բոլոր այդտեսի բացիլի հատկանիշ ունեցող քաղաքական եւ հասարակական ուժերի քաղաքական իմաստով մահվան։ Դա կրկիր է, չէ՞, մեր երկրի բոլոր ռեկավառներն էլ հայ քաղաքական բանահյուսությունը հարստացրել են իրենց յուրա տիպ մեկնաբանցուներով եւ արտահայտություններով։ Տերպետրոսյանի շինիչ առաջարկից ինչեվ Քոչարյանի Մասանդրա Սարգսյանի <th>ծ բուսնաց խիար։ Հիմա էլ Փաշինյանի քաղաքական բացիլ ու գերեզմանակար։ Իրականում առաջին անգամ չէ որ մեր երկրի վարչապետի սուր եւ ցանր yezrութերով մեկնաբանությունների ենք հանդիպում։ Իярքե եթե Փաշինյանը լիներ ընդիմադիր դիրքերում եւ իր մամուլի միջոցով տորպեդա հարեր հակառակորդերին, հասկանալի կլիներ ինչա արել է 2 տասնամյակ։ Կարծում եմ պետության ղեկավարի պաշտոն ավելի ծառայակշռություն պետք է հաղորդի այն զբաղեցնողի խոսքին, դիրքին, նիշտուկացին։ Նիկոլ Փաշինյանը կարծես դեռ չի հartifactId քաղաքական գործչի բնավորությունը։ Պետությունը քաղաքական համակարգի գլխավոր ինստիտուտն է։ Պետության ղեկավարը տարբերվում է սովորական քուսակցականից, հասարակական կազմակերպության աշխատակցից, վարորդից կամ լրագրողից։ Տարբերվում է իր մտածողության մասշտաբով ռազմավարական խորության վերլուծությամբ նա անկանոն ու չհաշվարկված քայլերի չի դիմում ինչը կարող է իրեն թույլ տալ սովորական քաղաքական գործիչը հրետորաբանությունը լինում է հնարավորինս զուսպ հավասարակշռված խոսքը լսարան գրավող բառերը ընտրված ու vorakial ելույթները տեղին դիցուկ երբ մասնակցում էս ֆրանսախոս տիեզերքի լեգենդերից մեկի հուղարկավորությանը Երբ ազնավուրին ֆրանսիան հուզարկավորում է նաև հայկական դրոշով ու քեզ պատիվ է ընձեռվել ելույթ ունենալ։ Նախ ընտրելի կլինի ազնավուրի ճանապարհը դրվատելուց բացի ելույթից մնացած մասը հատկացնես հայ ժողովրդի մշակութաստեղծ էույցիանը, արարող բնույթին, համաշխարային նվաճումներին։ Իսկ եթե այդ մարդ դիեզերկ ազնավուրի հուզարկավորությունը մասնակցում է ֆրանսիայի մի քանի նախագահ համաշխարային քաղաքակրթության վրա Անջնջելի հետ կերթողած մշակութի գործիչներ մեծ մասած տգեղ կլինի ելույթի արույցի բաժինը տրամադրել ոչ բռնի անարյուն թավշյա հեղափոխությանը։ Տգեղ կլինի, որովհետև սա այն վայրը չէ, որտեղ պիտի ցուսադրես մի բան, որի մասին Եվրոպան արդեն մոռացել են, են երկու դարից ավելի։ Մարաղայի ջարդի տարելից օրը, ապրիլի 10-ը 2019 թվական։ Ստրասբուրգում ելույթի ժամանակ կարելի էր, չէ, երկու նախադասությամբ խոսել այդ մասին։ Բարսդայինել կոնֆլիկտի էթնոքաղաքական բնույթը։ Ընդգծել որքան Բաքուն դեռ չհատուցել եղեռնագործության համար, քաղաղության բոլոր նախաձեռնությունները կեղծ կլինեն։ Ոչ թե կարելի էր այլ անհրաժեշտ։ Որովհետև ձեր speech writer-ները պետք է հասկանային, որ Եվրոպայում վախուց չեն զարմանում, երբ մարտիկ մարտ իշխանություն են փոխում ցեփական երկրում։ 2018-ի նոյեմբերին ես ու ինձ նման շատերը աննշան հույս էինք փայփայում, որ Փաշինյանը չդառնա Ռոբեսպիեր։ Ինկարնել Յակոբինյաններ։ Քաղաքական իզմերի չհավատացող ուժերին չեմ հավատում, բայց աննշան հույս ունեի, որ 2018-ի իշխանափոխությունը ժամանակի ընթացքում կհանգեցնի համակարգի հեղափոխության, քաղաքական մշակույթի vorakakan թռիճքի։ Այն ինչ տեսանք հակառակը։ Դանդեսական հեղափոխությունը մի ֆեր մի ֆել կմնա։ Քանի որ վարչապետն այն պատկերացնում է ավելի շատ ՀԴՄ-ի կտրոն տպելու միջոցով։ Ինստիտուցիոնալ հեղափոխությունը մի ֆեր, քանի որ վարչապետն առից դրա առաջին քեսկայլը փոխեց իշխանություն ու չանցավ առաջ։ Իշխող ուժը չգիտեր ու ոչ էլ հիմա էլ չգիտի, ով է իր ընտրազանգվածը եւ ինչ է ուզում՝ աշխատավոր խավը, գյուղացին, բիզնեսմենը, ուսանողը։ Ընդամենը մեկ բան է երևել։ Իշխող քաղաքական ուժը դասակարքային քաշնամի է համարում հարուստերին եւ հայտարարում որ բոլոր հարստացածները կոռուպցիոներներ են։ Դե եթե ճունես ընդրազանգված, ուրեմն չգիտես նաեւ նրանց պանջները։ Հարցրեք ընդրազանգվածին, ինչ է մտածում արդյունաբերության, ագրարային քաղաքականության, տեղեկատվական տեխնոլոգիաների հայաստանյան հնարավորությունների եւ հերրանեկարի մասին։ Ո՞չ է իհարկե։ Փոխարենն ասել եք, որ հենց գաք իշխանության կարմիր գծերը հանելու է, կարագաչափերը վերացնեք, ռոբասերժական լափամանի թալանչիներին բանտ ուղարկեք։ Դրա համար ձես քվել է տվեց միայն նման ականկալիկ ունեցող քաղաքացին, որը հոգնել էր նախկինի խոստումներից։ Կարմիր գծերը չվերացան, ավելին՝ մքացան։ Արագաչափերն էլ շարունակում են фլեշով նկարել, իսկ թալանչիները դեռ նորմալ չեն նստել։ Այսքան չկարողացա կապ ապահովել հիմա էլ կորոնավիրուս, որի դեմ պայքարը տապալեցիկ։ Ձեզ քննադատողին պիտակավորեցի որպես դավաճան հայհոյեցի։ Հիմա էլ բացილ ու գերեզմանակար։ Վարչապետն իր հրաապարական խոսքում անուշադիր է համաձայնեք։ Գուցե այնքան է ծառաբերնված, որ չի զգում, երբ է բարկանում, պիտակավորում, բայց մարդկանց մի զգալի շերտ մեր երկրում Հակված չի հալած յուղի տեղ ընդունել պետության ղեկավարի ամեն խոսքը կամ քայլը։ Հիմա ի՞նչ, եթե դեզ ընդիմանում են կամ կամայականություն չեն ենթարկվում։ Ուրեմն են շնաբարուեն դուրսբրծուկ, կոռուպցիонер, լափամանից օկտվողներ, նախկին ռեժիմի մնացորդներ քաղաքական բացիլ, փաստորեն դուք թակավորում եք նման պետությունում, թե միայն դուք ու ձեր օկտին քվեարկածներն են որ արժանին ապրել մեր երկրում ով մեզ հետ չի, մեր ճշնամին է կարքախոսը, պետք է որ ձես քաճա քաճածանոտ լինի։ 2008-ին ազատության հ հրաապարակում པարբերաբար կրկնում էինք։ Սև սպիտակ կլասիկ բաժանման արմատներն այնտեղ են, եթե չասեմ ավելի շուտ 90-ականների Ղարաբաղցի հայաստանցի աղբար տխեց յելույթների ժամանակ։ Ես հասկանում եմ, որ յուրական ճուր գրական ժանր իր լեզունն ունի։ Պատերազմի ժամանակ օրինակ հաշեկներ ասում որ սալոնային գրականության լեզուն չի աշխատի։ Հիմա նույն դրամաբանությամբ։ Եթե վարչապետը խոսում է պատերազմի լեզվով, սպառնալիքի լեզվով, սածական է, գուզեք դաշնակցությանն ասեք, «քես հми ծխինվալ կանեմ, թե ցույց կտակ որ դու խովեք, թե կհուշեք քաղաքապետի տեղը, թե ձեզ ծափարողները քահ-քահ կծիծաղեն»։ Որքան է սազական մեր երկրի վարչապետին 130-ամյա կուսակցության մասին այդպես խոսել։ Հոգիдан մեր ազգի հարստությունն է։ Մեր պատմության ամենաեական մասնիկներից մեկը։ Որքան էլ հակակրենք կամ համակրենք առանձին անհատների։ Ցույց տանք դաշնակցական գործիչների սխալները, դրանք համարենք աններելի։ Դաշնակցությունն ու ընդհանրապես մեր ավանդական կուսակցությունները մեր հարստությունն են, մեր պատմությունն են։ Ներքան վստահեմ նաև ապագան։ Քաղաքական բացիլ չէր ፓստորեն դաշնակցությունը, երբ իր ապակենտրոն կառույցների դռները բացած, դեզ փյուրքում դիմավորեց ու գլխի վրա դրեց, որպես Հայաստանի հարաբեցյալ վարչապետ, եւ սա այն դեպքում, երբ հոիդայի հոյդա, սփյուրքի կառույցների դիրքորոշումը չէր համընկնում Հայաստանի կառույցների հետ։ Բացիլներ են տասնամյակներով մեծ հայปահելը սփյուրքում, եկեղեցիի դպրոց ու թատրոն կառուցել գիրք տպել հայերեն ապրել կամավորական գնդերով արցախյան ազատամարտ կռել յուրաքանչյուր սիրավունքն է չսիրել չարգել x սոսակցությունը կամ նրա ռեկավարին անդամին բայց անվանարկել մի ամբողջ կառույց թե՞ կոզև ալեգորիկ խոսել մահվան մասին չեմ կարծում որ ճիշտ է ուսուցողական չէ Աինել հույդայի ողարագայոն, որի պատմությունը փորձն ու աշխարում իր կապերը միայն բավարար են ոդկի կանգնեցնելու մեր երկիրը։ Հույդան իր բոլոր առավելություններով ու թերություններով հայ քաղաքական իրականության ամենակազմակերտված ամ կառույցն է անխոս, աներկբա հսկա կողնին։ Ընթունենք կամ ոչ, սիրենք թե ոչ, համակրենք թե հակակրենք։ Ոչ ցարական Ռուսաստանը ոչ ոսմանյան կայսրությունը, ոչ բոլշևիզմը, ոչ ոք չկարողացավ պարակտել այդ կառույցը։ Մոգական մի հետաքրքիր ուժ կա այս քուսակության մեջ, որն իր ներշնչանքն ըստանում է ազգից ու ազգայինից։ Անկախ Հայաստանում էլ փորձեցին պարակտել, չստացվեց։ Այս քուսակությունը որքան էլ ունենա վիճարկելի քաղաքական վարկ ու ռեկովարներ, շատերի համարան հասկանալի կամ ոչ ընդունելի քաղաքականություն վարի, մեկ է։ Մաս մաքուր ազգայինը բուրում Համահայկական իդեալներն իրականացնել փորձող ուժեղ քաղաքական կառույցը, որին որքան հალածեն, այնքան քուժղան է։ Խնդիր ունեք Հոյիդա Հայաստանի գերագույն մարմնի հետ։ Իրենց դիմեք։ Ձեր քաղաքական հակառակորդն է։ Բայց մի անվանարկեք Հոյիդայի մեծ ընտանիքը։ Դուք երկրի ղեկավար երկա եք, որը պետք է մեր այդ ազգային հարստության հնարավորություններն օգտագործի Հայաստանը զարգացնելու Արցախն ամբrapնդելու։ Արգենտինայում փոքր հայկական համայնք ունեք։ Այնտեղի հոյդա կառույցի անդամներն ու համակիրներն ավելի շատ են, քան մի քանի հայաստանյան քուսակցություն միասին վերցրած։ Այս օրերն էլ կանցնեն։ Չեմ կարող ասել դրոյի, նեջդեի, արամի մասին, բայց մի օր եթե հանդիպեք դաշմանի ասկոլկայի, թաթուլի ու պետոյի մայրերին, ձեզ հաստատ կպատմեն բացիլի եւ դաշնակցության տարբերությունը։